Procredit Bank-ի նոր առաջարկն առավել հարմարավետ կդարձնի փոքր բիզնեսով զբաղվող հաճախորդների սպասարկումը։ Ներդնելով բիզնես խորհրդատուի համակարգը, բանկը նպատակ ունի օգնել իր հաճախորդներին բանկային ծառայությունների ընտրության հարցում։ Անձնական բիզնես խորհրդատուները կլինեն բիզնես հաճախորդների ներկայացուցիչները Procredit Bank-ում, նպատակը սպասարկման գործընթացն առավել արագ, արդյունավետ ու հարմարավետ դարձնելն է։ Այս դեպքում մեր բիզնես հաճախորդը ստիպված չի լինի այցելել բանկի մասնաճյուղ որևէ տեղեկատվություն ստանալու համար և խորհրդատուն կօգնի ընտրել առավել հարմարավետ վարկային պրոդուկտը կամ ները կառավարել առանց գրասենյակը լքելու, նաև արագ վճարել աշխատավարձերը։ Այս առաջարկի նպատակը ոչ թե մեր բոլոր պրոդուկտները վաճառելն է, այլ առաջարկել այն տարբերակը, որը համապատասխանում է բիզնես հաճախորդի կարիքներին։ Բիզնես խորհրդատուները կուղղորդեն հաճախորդներին ստանալ լավագույն բանկային ծառայությունները, բիզնեսի ֆինանսավորման լավագույն լուծումները, անձնական խնայողությունների ու դրամական փոխանցումների լավագույն տարբերակները։ Ես 15 տարի հետևել եմ Procredit Bank-ի գործնեությանը տարբեր երկրներում և համոզվել, որ բանկին հաջողվել է լրացնել փոքր և միջին ձեռնարկատիրություն ոլորտի բացը։ Գերմանական տնտեսական հրաշքը խարսխված է հենց ՓՄԶ ոլորտի զարգացման վրա։ Ուստի շատ կարևոր է, որ Հայաստանում ևս Procredit Bank-ը կարողանա հաջողությամբ իրականացնել նաև ոլորտի սպասարկման խորհրդատվական գործառույթը, ավելի շատ հաճախորդներ գրավելու համար։ Procredit Bank-ի նոր առաջարկի ներկայացման ժամանակ բիզնեսի ներկայացուցիչ բանկի հաճախորդները նաև հնարավորություն ունեցան ներկայացնել իրենց արտադրանքն ու ծառայությունները նոր բիզնես համագործակցությունների ստեղծման համար։ Ալինա Օրդյան, Հարություն Դոլանյան, Լրաբեր։